favor, God. Ուրեմն ինձ դից ես խոլու չվառած մոմերը երբեք չխրեք։ Հա, մոմը առնես։ Ուղղակի չկա դառնա տարավոր բառը։ Ինչ էսա դուցք։ Մի րոպե։ Ուսկի նա սեղանին մեն միշտ ունենում է։ Նա ուսկի տվեցի այդ մեկը։ Երկրորդը դա չտեսավ։ Ոչ, դե բացատրում եմ առաջի երկրորդ էօ քուլերով։ Վերցրել ես մոմը, քանի հատը կա ճունի։ Մի հատով էլ կարող ես անել։ Վերցրեց, սպիճկեն վառեցիր, վառեց, խրեցիր, մյուսները վառացի, սվարյուն և խրեց։ Իվ այդ ինչ անդակրով է։ Որով հետ է, այս մասեց խրել էր, չէ առանց վառել։ Դե կա ողում, չկիտ եմ նպատակ վառեցի, նպատակ չպահեցի, թե ուղակի որպեսի մասեր ունես են վառեցի, չկիտ եմ։ Երբ ասմա ինչ որ նպատակ ես խանայի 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 որ նպատակ ես Բայց կարելի է, ես կարողանում եմ կանանալ, նկարելու կարողանալ։ Ես Գնացիկներս, ենց ընդասկումը նարի, ամուսին սարի գալ մայն։ Համբորը մայն։ Հեղա։ Ոնց կուսիք։ Իսկ ես իրերը որի մաս տեղա ինչ էր է։ Մայնան տանել եք մենք։ Մակկակ բացատրեն բորը։ Ինչեր մեկ է լողց ու լողց ու Բանի արկացան կարգիրը։ Այս նա ուվ տեղա էր ես տեղա։ Այս նա ես տեղա։ Չմ ես մայս ես տեղա։ Եկսկուրսյան նկարահանել չի թույլատրվում։ Չի թույլատրվում։ Դեռ։ Դե հիմա ես էքսկուրսիա եմ անում իրենց համար։ Մեկ հատ տա իրեն։ Հովհանես Թումանյանը այստան մեջ է ծնվել, այստեղ իր մանկության օրերն է անցկացրել։ Երբ ծնվել է, Լսեղում եղել է այսպիսի 60-ից 70 իսագետնափոր հովածածք տվել։ Ծնվել է 1869 թվականի փետրվարի 10-ին։ Շատ ժամանակ վիճելի հարցի առաջանում, թե այսպիսի փոքր տան մեջ ծնվել է հանճարեղ մարդ։ Ամենաճիշտ պատասխանը Հովհանես Թումանյանն է տվել ինքը իր մի քարյակում, իմ կնունքին երկինքը ժամ, արևը ջահ սրբազան, ծիածանը նարոտ եղավ ամենքի սերն ավազան, սարը եղավ կնքահայրս, ցողը մյուրն կենսավեր ու կնքովը զնային։ Ոճակ է, սենյադը